Գիշերը Մոսկվայի մարզի Ոսկրեսենսկի շրջանում անօթաչու թռչող սարք է ոչնչացվել։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ հարձակումն իրականացվել է Ուկրաինայի կողմից։ Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունը հավելել է, որ անօթաչուն ոչնչացվել է հոփ համակարգի կողմից։ Ոսկրեսենսկի շրջանի տարածքում իր հերթին Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը հայտնել է, որ միջադեպի հետևանքով տուժածներ եւ ավերածություններ չկան։ Բացի այդ, ըստ գերատեսչության, Ղրիմի երկնքում ոչնչացվել է ուկրաինական հրթիռ։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովն առաջիկայում պաշտոնանք կարվի, իսկ այդ պաշտոնը կզբաղեցնի պետական գույքի հիմնադրամի ղեկավար Ռուստեմ Ումերովը։ Այդ մասին հայտնել է Ուկրաինայի իշխող խմբակցության պատգամավոր Ժելեզնյակը, նշելով, որ հրաժարականից հետո նախարար Ռեզնիկովը որպես դեսպան կմեկնի Միացյալ Թագավորություն։ Ժելեզնյակի խոսքով Ռեզնիկովի հրաժարականը տեղի կունենա սեպտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում։ Ֆիլիպինների մայրաքաղաք Մանիլայի բնակելի թաղամասի շենքերից մեկում բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 15 մարդ է զոհվել։ Դեպքի վայր ժամանած հրշեջները մարել են կրակի բոլոր օջախները։ Ոստիկանությունը պարզում է մահացածների ինքնությունը եւ հետաքննում է միջադեպի պատճառները։ Ըստ պարբերականի, հրդեհից հաջողվել է փրկել 3 մարդու։ Հարավաֆրիկյան Հանրապետության Յոհանեսբերգ քաղաքի բարձրահարկ շենքում բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 47 մարդ է զոհվել եւս 43-ը վիրավորվել։ Դեպքի վայր ժամանելուն պես հրշեջները տարհանել են բոլոր բնակիչներին։ Հրդեհի պատճառները պարզված չեն։